Հարգելի քաղաքացիներ, ես Ասատուր Չոբանյանն եմ, եւ ուզում եմ ներկայացնել ձեզ երեկվա Կիրանցգյուղում եղած իրադարձության մասին։ Ես իմ զիրակից ընկերների հետ միասին մեկնել ենք Կիրանցգյուղ։ Այնտեղ դիմավորել են մեզ մի շարք լրագրողներ եւ ցուցարարներ, եւ իբր մենք զինվորականներս գնացել ենք այնտեղ եւ միացել ցուցարարներին։ Ուստի հայտնում եմ ձեզ, որ այդ ամենը սուտ է։ Մենք այնտեղ գնացել ենք պահի ազդեցության տակ, որի համար զղջում ենք, և խնդրում եմ այս ամենը չքաղաքականացնել։ Մենք զինվորականներս պետք է կատարենք մեր առջև դրած խնդիրները։ Ժողովուրդ ջան, ես Ֆելիքս Բալինյանն եմ, ծառայում եմ Միջևանի զորամասը։ Ուզում եմ ասեմ երեկվա դեպքերի համար, որ մենք կապ չունենք այդ ցուցարարների հետ, կապված ոչ մի քաղաքական հայացքներ չկա մեր մեջ։ Մեր այնտեղ հայտնվելը եղել է պատահականություն, որի համար զղջում ենք մեր առածի համար, խնդրում եմ ձեր ներողամտությունը, ու խնդրած կլինեմ այս ամենը չքաղաքականացնեք, մենք կապ չունենք այդ ամենի մեջ։